Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցությունը վերջնական որոշում է կայացրել, որ սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում չի ընտրելու նախագահի ներկայացրած թեկնածու Արթուր Վաղարշյանին։ Բանն այն է, որ իշխող խմբակցությունն այսպես որոշել է հակադրվել Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանին, որը վերջերս սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամների հետ հանդիպման ժամանակ հայտարարել էր, թե սահմանադրական դատարանի դատավորներին պետք է ուղղակի նշանակել, այլ ոչ ընտրել։ Եվ այժմ մերժելով նախագահի առաջադրած թեկնածուին իշխող խմբակցությունը ցանկանում է ցույց տալ, որ դեմ է նաև Արմեն Սարգսյանի առաջադրած տարբերակին եւ թեկնածուին, այսինքն իրավիճակն ավելի է թեժանում եւ բացի վճռաբեկ դատարանի նախագահ Երվանդ Խունդկարյանի թեկնածությանը հակադրվելուց իշխող խմբակցության անդամները որոշել են այսպես հակադարձել նաև հանրապետության նախագահին։ Հիշեցնենք, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը վատ եզրակացություն էր տվել Երվանդ Խունդկարյանի կատարած աշխատանքի մասին և ընդգծել, որ Խունդկարյանի կայացրած դատական որոշումների պատճառով ֆինանսական լուրջ խնդիրների առջև է կանգնել Հայաստանը, ու հիմա ազգային ժողովի իշխանական խմբակցությունն այդ եզրակացությունից ելնելով կարող է նրան էլ դեմ քվյարկել։